Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Genau, Kai. Was haben wir mit? Gar nicht, ich habe mal nicht für mich. Gar nicht, ich bin das mal gelassen. Ja, Ich habe mich nicht mehr gesehen. Երկրորդը մեր տղերքին զորակցություն եմ հայտնում, շատ մեծ, բոլորի սանունով։ Արդեն նրանցից ոմանք մի քանի անգամ են անցնում այս ճանապարհով, ինձ համար նույնիսկ ավելորդ է ասել, որ ով այս ժամանակներում չանցավ այդ ճանապարհով, պիտի հետո պատասխան տա, թե ինչի իրեն չեն տարել, կալանքի չի ընդարկում։ Այնպես, չէ, կավարան չէ, պատիվը, պատիվ։ Ճշմարտության համար նեղություն ու կապան ու կալանք ստանալը պատիվ է։ Էս ամեն մարդ պիտի իմանա, այդ ինչքան մեզ համար ցավը մարդկայինորեն, բայց գաղափարի մեջ ճշմարտության համար այդ ստանալը մեծ պատիվ է, որովհետև դու դրանից չես նահանջում, քո ճշմարտությունը չես վաճառում, այդ մեծ գաղափարի մեջ դու չես ընկրկում, հակառակ համոզված ու հավատում ես։ Մենք հիմա այս պահին բոլորի անունները չունենք, բայց երբ համապատասխան ժամին ստացանք, կհանրահռչակենք, որպեսզի բոլորն էլ իմանան, որ ինչպիսի հրաշք մարդիկ են այս մարդիկ, որ իրենց համար, ինչպես միշտ ասում եմ, հայրենիքն ու պատիվը ամեն բանից վեր են։ Սա է մեր ճանապարհը, ինչ անենք հիմա։ Չհարմարվենք, ուզում էի ասել հարմարվենք, կարծում եք, չէ։ Ոչ, չենք նահանջել։ Էլ թույլ չտաք հարցակվել մարդկանց, որ տվեք ջան, դուք էլ եք տուժած, ինչ ասեմ, լավ մնացեք, աստված հետները։ Մայքլ, իմանապես, անպայման։ Այսօր պարզվեց դեր ինչ ուզի կան։ Vinci.
Ժամը քան է? 5:10 Ո՜, գերանը։